պասվող լրահոս իրադարձություններ, որ դեռտեղի չեն ունեցել։ Armen Press-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armen Press պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին, կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր դեկտեմբերի 20-ին ազգային ժողովում կշարունակվեն Եվրամիություն Հայաստան խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի 17-րդ նիստի աշխատանքները։ Նախատեսված են նաև Եվրամիություն Հայաստան խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի համանախագահներ Արմեն Աշոտյանի և Սաջադ Քարեմի Մամուլի ասուլիսը։ Արփա էներգիա սահմանափակ պատասխանատվության ընկերության նկատմամբ կկիրառվի տուգանք։ Հարցը ներառված է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի այսօր կայանալիք նիստի օրակարգում։ Այլատյացության կանխարգելման նախաձեռնություն հասարակական կազմակերպությունը կներկայացնի Azeri Childcare Education կայքը, այն ստեղծվել է նախագահի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի աջակցությամբ։ Azeri Childcare Education-ը Azeri Child Info-ի ծավալուն նախագծի մասն է։ Կայքի վերաբերյալ մանրամասներ կներկայացնեն քաղաքական գիտությունների թեկնածու սոցիոլոգ Արմինե Ադիբեկյանը և քաղաքագետ Անժելա Էլիբեգովան։ Գյումրիում տեղի կունենա բարեկամության այգու 234 կոտորակ 137 տնակի քանդումը, որից հետո կկայանա Գյումրին առանց տնակների հիմնադրամի Շահառու Ալեքյանների ընտանիքին սոցիալական բնակարանի հանձման արարողությունը։ Նոր բնակարանը Տրթած ճարտարապետ 10 հասցեում է։ Սոցիալական բնակարանը ձեռք է բերվել հիմնադրամի նվիրատուների, համայնքի ղեկավարի, աշխատակազմի նվիրաբերված, ինչպես նաև կազմակերպված բարեգործական միջոցառումների հասույթի հաշվին։ Ամանորին ընդառաջուկայում գնային տեղաշարժերը սպառողների իրավունքների հարցով զբաղվող կազմակերպությունների ուշադրության կենտրոնում են։ Լրագրողների հետ հանդիպմանը իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը իր դիտարկումները կներկայացնի ինչպես թանկացումների, այնպես էլ սննդամթերքի շուկայում առկա անվտանգության խնդիրների մասին։ Հայաստանի ազգային պատկերասրահն ամփոփում է 2017 թվականը լրագրողների հետ հանդիպմանը։ Պատկերասրահի տնօրեն Արման Ծատուրյանը կներկայացնի 2017 թվականին կատարված և 2018 թվականին սպասվող նախագծերը։ Ամփոփիչ Մամուլի ասուլիսով հանդես կգա Բյուրականի աստղադիտարանի տնօրեն Արեգ Միքայելյանը, նա կներկայացնի աստղադիտարանի ձեռքբերումներն ու հաջողությունները, կանդրադառնա խնդիրներին, ինչպես նաև 2018 թվականի ծրագրերին։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում տեղի կունենա ձմեռային հրաշք տոնական համերգը, որով ԱՄՆ դեսպանատունը կեզրափակի մեր երկու երկրների գործընկերության ու բարեկամության 25-րդ հոբելանական տարին։ Բացման խոսքով հանդես կգա Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսը, համերգի ընթացքում հանրահայտ հայ երգիչների կատարմամբ կհնչեն հայկական և ամերիկյան Սուրբ Ծննդյան երգեր։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armen Press լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armen Press, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։